Hani hat ettim bunu. Lurcu nese tamesur. Așa aștara chipul în kicin. Բարի երեկո սիրելի հայրենակիցներ, մի քիչ հետաքրքիր թեմա է, ցավալի ու հետաքրքիր թեմա. Գտնվում եմ Զովունի քաղաքում. Շատերդ եք լսել, գտնվում եմ Զոհված պայմանագրային զինվորի օջախում, կամավոր, կների կամավոր. Ուրեմն ուզում եմ մի հատ հարց բարձրացնեմ, իմ հետևի նկարը հենց մեր հերոսնա Սակնա. Ժողովուրդ, Սարգիսը մասնակցել է 44 օրվա պատերազմին, այսօր ծնողը մենակը ապրում է Վարձով. Նայեք, մի հատ իստորիա եմ հիմա պատմում, որ ես հիմա, ասենք չեմ թողել ծնողը վերջացնի իր խոսքը, ես ասի մտնում եմ եթեր. Ծնողը ամսական հիմա փող չենք հավաքում, հիմա այս սիտուացիան եմ բացատրում. Ծնողը ամսական 100,000 դրամ փող է տալի, այս տանուն համար. Ես կմտցնեմ, որ դուք հասկանաք, ասենք ինչ վիճակ է այս օջախում. Ես մտել եմ, գիտեմ Սարգիսը կողոս նստած, ասենք ամենուր Սարգիսի նկաններն է։ Հիմա ուզում եմ մի բան ասեմ, Զովունիի քաղաքապետա, գյուղապետա, գոմապետա, չգիտեմ, նախարարպետա, ձեզ եմ դիմում, չգիտեմ քո անունն ազգանունը, ցանկություն էլ չունեմ, քանի որ ես ծնողը, տվյալ ծնողը, զինվորի ծնողը դիմել է ձեզի, որ մի կտոր հող տվեք, ես դոմիկ դնեմ իմ երեխու նկարների հետ ապրեմ, ասել են աուկցիոն պետք է լինի, տոլի ինչ պետք է լինի, վերջը, արդեն քանի ամիսա խաբում են տվյալ ծնողին ու եւս մեկ ծնող կա Զոհվացի Զովունիում, որ էլի հերթի մեջ է, հիմա նայեք ժողովուրդ, ծնողը ապրում է, սենց անեմ, որ դուք տենաք, ամբողջ տան մեջ Սակի նկարն է Զոհվացի օջախն է, Վարձով, որ ամսական, սախ, ոնց նայում ենք, Սակ իր մայրիկի հետ, ոնց նայում ենք, ու այսօր, այս երեխեն այդքան հարգանք չունի Զովունիի քաղաքապետարանը, նորից եմ ասում գյուղապետարանը, թե նախիրապետարանը, թե ինչ է, որ այս ընտանիքին այս երեխու անունով մի հատ հող տան, 8 մետր, 5 մետր, մի դոմիկի չափ, որ ծնողը մի հատ դոմիկ դնի ու վարչտա։ Ծնողը ունի առողջական խնդիրներ, մեզանից փող չի ուզում, պրոստը չի խնդրե, խոսքի մեջ ես ներվանացա, եթե մտա, որ ոնց կարելի է նման ձև վերաբերվել ծնողի հետ, Զոհվացի ծնողի հետ, որ մի մետր հողը ինչ է, որ դուք չեք տալի ծնողին, մի հատ դոմիկ դնի, 100,000 դրամ ամսական չտա։ Ես ուզում եմ հասկանամ, Զովունու քաղաքապետը բավարար սաղ է, զարդուն է, թե չէ։ Լսա, այսօր ուշ եկա Զովունի, բայց խոսք եմ տալի, ես վաղը մի օր մտնեմ քո մոտ, դուռը բացել եմ քացով, լավ իմացի։ Եթե կա մեկը, որ հեռախոսը համար ունի այդ համբալի, պրոստը չեմ կարող ինձ թույլ տամ, խոսամ, ոնց պետք է, ես վաղը միջորը հաստատ քո հետ ներս կխոսամ, մազերդ բիզ-բիզ կկայնի, այսինքն Զոհվացի ծնողը պետք է խնդրի, աղաչի, լացի, հա, ասենք ոնց դու կարաք նման ձև ձեզ պահեք, այ լրբեր, նման մարկան ես լիրբ կարամ ասեմ,
Lirpă vă lirpă, e la puciunul, e la gorța arăciatanum. Ima duies ait lirpă. Esorecus marcan scutalov. Iperte. Et cută ducute, ai hav. Zovuni, biugapet. Nahrapet, ce ghide minci petes du. Goma pet. Dvoz care ați zimvorit în ori, numai zep, zep vera belvez. Hapelov, cam vor doar smes aucționa linei lui Eseanean, asem avelin, zovuni hogere, arabnere, arab ce? Turkere, arnumen. Jogovur turkerin, hogen țahum espahin, zovuni u, bai zovați în ori, hochcentali. Asta mi domiki razme la pet voce avel. Mi domiki razme la pet. Ies hântrume ptăgeric. Ofca coros, meg vară, gang zovunit, harțe luțen. Mă tâng transmod, umul luțen ce sarce. Nu nici ies gricat, sa chiste se le stictic, e mai hănață. Etern mi-at când e cares, mă tnu mai mirea cabina, nu nici ce bare haciu, un vodki cangni, vor asi zofați țănovaeli. Ես իմ խոսքը ասում եմ ու սենց էլի Իլյայի պատասխանումա, որ համբերի աճուրդ կլինի երկու ամսից մենք կտրամադրենք ես։ Ու ես ընդ է շեշտում եմ, որ ես հող չունեմ, ինձ հող տուր, ես դոմիկ դնեմ, իմ երեխու հետ ապրեմ, իմ երեխեն էլ իմ գրկի տիկնիկն է։ Հասկանում եք ժողովուրդ, ասենք այսօր զոհվացի, այսինքն տվեցի իրանց, որ ես տվեցի հայազգի համար ու այսօր ոչ զովունին, ես գրանցված եմ Աշտարակի շրջան գյուղ Գյուրականում, բայց ապրել եմ 15 տարի մենակ զովունիում, որովհետև սաքս էր սիրում զովունի ապրել, իմ հերոսը հենց զովունի հերոսա, ոչ Աշտարակն է հետաքրքրվում, ասենք, ոչ մի բան էլ, իրենք մոռացել են, որ ասենք հերոս ունեն, թեմ կլինի մարսպետը, թե կլինի քաղաքապետը ու այստեղին է։ Խնդրեմ, ժո, դուք լսում եք, չէ, ինչի մասին է խոսքը։ Ու հենց ինձ համարձակվում են, ես թեկուզ ինձ ասել են չբարձրացնեց, հիմա ասեմ ավելին։ Ահան, Գարիկ Անի գրել է նույն թեման էլ իմ հետ է կատարվում, ես էլ վիրավոր եկել հող չեն տալի, դոմիկ դնեմ, որ չմուտ։ Իրանք այո, թանգով կվաճառեն արաբների, թուրքերի, էդի հաստատա, նատի տակերս բոլորը առել են արաբներն ու թուրքերը, նատի տակերը։ Ժողովուրդ, կա դուխով տղա, կա կողս կայնի վաղը։ Պլյուս դրեք վաղը կապնվեք իմ հետ, հելնում եք հասկանանք ես ինչա կատարվում, թո կադաստրով ցուստան, թո մեզի ապացուցեն, որ թուրքի վրա հող չեն ծախե։ Արաբներն էլ այդ նույն թուրքերն են, արաբների պասպորտներով։ Ինքը երբ պետք է քոչայրանականա, երբ պետք է նիկոլականա։ Սապուն։ Հա, երբ պետք է քոչայրանականա, երբ պետք է նիկոլականա։ Ժողովուրդ, ահա, սա ասում եմ հետա։ Էլովա վաղը հետս գալի, ելնենք այդ գյուղապետարան, մի հատ հասկանանք այդ ով է վաշը։ Ու թո ինքը մեզի ուբիզի տանի, որ ստե թուրք հող չի առը։ Այսինքն զոհվածի ծնողը, անտուն, ամսեկան 100,000 փոխտա վարձի համար, լիմետ հարց տվեք, ծնողը չի աշխատում, առողջական լիկը խնդիրներ ունի։ Ու այսօր մի դոմիկի չափով քանիսան է, 3-3-ի վրա է քանիսը, հող չեն տալի, բայց երեխեն այդ հողի համար է զոհվել։ Էդիկն էլ եկավ, մերսի Էդիկ ջան, այդ երեխեն զոհվել է այդ 3 մետր հողի համար, որ իր ծնողը վաղը, որ վաղը իր ծնողը Աստվածջանի դուրսը չմնա, բայց այսօր իր ծնողը դուրսն է մնում, հասկանում եք, այսօր իր ծնողը ու ինձ համարձակվել զանգել են, նայեք ինչ եմ ասում, ասում են օգնություն չանես հանգարց, տղա ջան, գումար չհավաքես, պոստերում ամեն ինչ կա, ինձ ասել են դաժե չփորձես բարձրացնել, ես արդեն թքած ունեմ ինչ կան է, ինչ կասեն, լրիվ թքած ունեմ, ճիպը գումար չհավաքեք, պոստերը նորմալ է, մարկանց խնդալ եք տալի վրներս, դուք եք խնդալ տալի ձեր վրա, հոգնածներ,
posterum normal, da? Tu voș posterum anormal. Voș stega normal. Eșor e zimvor na gnașe zove. Coede chen cotune, cocoan stața. Băi zimvor îți anog eșor. Ei cum meter hoch check tali, vo domic dani sovora cam pedis domic dani. Zamerne la pred pedis domic imaj. Ha urhaza dina mamsi can varchta. Încă o ira ere cu năcadnele ta apri. Nu e tici kentani e gara. Băi, turcii vrea hogec țahum duc. Arabii vrea hogec țahum. Tăvi alța noghine lasume senști nența. Vonți hascanang. Ca duhov tăget curec. Echec vaga etang, mătnen ghiuga petaran. Ghiuga petaran nincea. Mătnen ca se încare odun. Vad ce sai hocnaț. Lăriv tacuciunul, ne sara. Bare virabjan. Zovați ținoga, năstați, prosta, chantrele vor, cer chantrele, astăzi uzmem hetat hosan vahejan. Hele ekele, marta pui patma ira problema. Inș chantri dema kainat. Hemi vaga, iete e smarta, cicarana, tam varzelta, jogurt. Smartun, ustupka, daže karoga cetanel. Utanicel hanen. Ei gorci hamperum tampera, ei cu gorci. Ei gorci hamperum. Te numesc inc stor azgien că meng n-am avut. Bara vach peres, bara vțalutanem. Duc hascam nec meg inc stor. Pogamol conțini azgien dar nu. Vor hanum pogi amenic anum meg. Ca duhov tăga, cogas cainog. Ce mă asum duc hăpe? Cogă scainec, prose mi toge gurez hăpe. Bare vanjan. Noricem țustali zovaci, tunna. Prose ți-am o hântrez, te-ai cus năcadneris ca hascanac, ți-am o ciuzum. Ereva, hântrez. U, vaga mi s-o revor, ți-am o tam varzi pogă ciune, ți-am o ciuzum mezanis pog, noricem asum. Întrem. Să nu că întamele sunt năcadnele vaprum. Încă mi-a poker teh auzum. Poker teh. Vodeți sunt năcadnele cahi, mi-a divan de necam caravat, u vid geambare, vahperes. U e închirea erehu năcadnele tira, e să năcadnel țustam. Întrem. Jogur, tasca, nimic, țavnele tane, mi-a zis țavalia. Հասկանում եք ժողովուրդ ջան, էսի մեծ ցավ է, ես մտել եմ ու ես ամանչում եմ արդեն, որ նման հայերի հետ եմ ապրում, ոնց որ այդ գյուղապետնա, դուխով տղերք, ուրեք, ձեր ցավը տանեմ, մենակ գրելով չի, մենակ խոսալով չի, գործով, Տղեր գրելով չի գործ առաջեթում, ինտերնետի կռիվ չենք տանում, զարթնեք տղեր, լավ աղբերներ, միացեք այս են ծնողների կողը կայնեք, ամոթա, մենք վաղը միսորը կորելու ենք, որպես հայ ազգ գոյատևելու ենք, բայց որպես որ կա Հայաստան, այդի կորցնելու ենք, զուտ նրա համար, որ ամեկը ձեր որի մասին եք մտածում, հետույքի։ Վիճան, հիշում ես, որ ես քեզ մի անգամ դիմել էի ծնողի մոմենտը, որ ասի զովածի ծնող կա, կարանք տնով օգնենք, ես այդ ընտանիքի մեջ եմ հիմա ախպերս, այդ տունն եմ, մոտիկացելա, երբ ես դիմե Ապրիլ ամսին մոտիկացել է գյուղապետարան, ասաց երկու ամսից կլինի աճուր, աճուր պտի լինի, հոկտեմբեր ամիսն արդեն, երկու ամսից պտի լինի աճուր, ապրիլին, հա, ու միջև այսօր հետ աճուրը չկա, բայց թուրքերի վրա հողը ծախում են, արաբների վրա ծախում են, զովածի, ասել է օրենքը թույլ չի տալիս, օրենքը իմբալին պիտի չտաներ, որովհետև օրենքը լավ գիտեր, իմբալ է նոր եկեպատեր բանակից, ու մինուճար բալեսը, ոչ թե պատերազմի երկրորդ օրը արդեն վրա վրա զանգում էին, ինչա գիտեին արդեն հրետանավորը, տարան կերան բալիս գլուխը։ Հասկացակ ժողովուրդ ջան, ծնողնա խոսում ես պայն։ Ես ոչ մեկ չունեմ Վահե ջան, մենք իրար ունեինք։
Gagi ջան, ես պային Զովունիում եմ, ես 22 փողոցում։ Մեր զոհված հերոսի օջախի մեջ եմ, Սարգիսի, մեր Սարգիսենց օջախի մեջ եմ, ժողովուրդ ջան։ Պրոստը ես մասին ես խոսացել եմ մի անգամ ու նորից եմ ասում։ Այսօր ծնողը չի ասում փող տվեք, փողի անուն չկա ստե։ Զովունի, Ռուստամ ջան։ Այսօր հարցը նրանումն է, որ ծնողը չի կարում մի մետր հող վեկալ, ինչի համար իր ընդհանուր 200 մետր հող էի ուզում։ Էդի քանի սո տղա անում 200 մետր։ Ես դրանից գրեթե 200 մետր անում այսօր ստե 15000, խի կտա ձրի որ, հենա 15000 դոլարը կդնի գրպանը, հիմա երևի 20, ես չգիտեմ։ Չէ, Գարիկ ջան, վաղն է, միշտ նայեք եք պայմանավորվենք, մի հատ մտնենք այդ գյուղապետարան, մի հատ դոշից բռնենք, խփենք պատին, ասենք տղա ջան, կարոջի պրիխաջի վսիբե, կամ էլ ուրիշ բաներ ալնելու։ Ու էլի չէ, որ ինչ-որ զոհվածի հարազատ կա, ծնող կա, որ… Էլի հոպարն է, դիմել է, ասել են այսօր, էկուց էլի, մարդիկ միլիոններ են առնում, խի կտան որ… Հասկանում եք, չէ, ես չեմ ասում, ծնողն ասում, ժողովուրդ։ Օրերից մի օր մեկը դուրս չբացեց, թեպետ ես ինձ ցույց չեմ տալիս, որ ինձ խղճան, ինչ կա ես իմ ներսում, մեկը դուրս չծեցեց, էլի ասել, դու ինչի վաբշե խնդիր ունես, կարիք ունես։ Մի խոսքով, ժողովուրդ, ես չգիտեմ, եթե, հա, արեք սենց պայմանավորենք, եթե Զովունիս մարդ կա մեր մեջ, եթե ունի տուն, բարեկամ թեկուս, որ Զովունիում է, տունը Զովունիում է, բայց իրանք օտարության մեջ են, ու այսօր փագ ա դռները, սիրելի հայրենակիցներ, մենք կարանք ես հարցը ուրի ձևել, այսա կասեմ ցավը տանեմ, մենք կարանք ես հարցը ուրի ձև լուծենք, ձեր ցավը տանեմ, ազնվությամբ, դիմեք ձեր բարեկամներին, ովքեր որ Զովունիում տուն ունեն, խնդրում եմ ձեզի, խնդրում եմ պրոստը, տրամադրենք տուն, միջև հողի հարցը լուծենք, անվճար, վարձով չէ ժողովուրդ, անվճար, ով կարա Զովունիում տուն տրամադրի մեզ, քանի որ երեխեն ստեղա մեծաց է, երեխեն ստեղ, խնդրում եմ ժողովուրդ, շատ բան չեմ ուզում ասեմ, մենք չպետք է ընգնենք տուն առ տուն, լսենք ծնողին, հարազատին, որ մի հատ եթեր անենք, մի հատ զանգեն ու գրաժատ անեն, եթեր չանես, փող չհավաք, անելու եմ, փող եմ հավաքելու, պետք է տանես դատես, տար դատի։ Հա, Ռուստամ ջան, վարձով են մնում, ցավը տանեմ, 100000։ 23 տարի է վարձով ենք։ Ուղակի վայ ջան, այս ամեն ինչը որ կա, էդի սաքսա իր ձեռով դրե, ես տան տիրոջս էլ եմ ասե, խնդրում եմ, ես ինքը լսուսնում եմ վարձը, ռուսներն եկել են, այսքան, 70000 էր, ասի Հայկ ջան, ես քեզ 30000 ավել կտամ, այնքան մնամ, գոնե, որ ասենք իմ անկյունը լինի, թե կուզ իմ դոմի կլինի, ես իմ վեշերս վերցնեմ, գնամ, հերիքա, ինչքան ասենք ես ու բալես ընգանք դռնե դուր, հիմա էլ կա իմ սակը, իմ գիրկն ա, իմ տեղաշորում քնած ա, ես չեմ համարում, որ իմ սակը չկա, ինձ թողին մի հատ տիկնիկ։ Ժողովուրդ, ես ոնց ես քանից դու չեմ գժում, ես զարմանում եմ ազնվությամբ, դուք ինքներդ լսում եք ես ամեն ինչը, դուք լսում եք, բայց ես նստած ես ամեն ինչը ինձ ա կպնում։ Արմեն ջան, որտեղ ա տունը, Զովունիում ա ախպերս, եթե Զովունիում ա հոյակապը, հենց Զովունիում ես ուզում մնաս։ Մենակ Զովունիում։ Մենակ Զով… Այդ ջան, ամեն փողոցը… Երեխեն որտեղ ա։ Երեխեն Բյուրականում։ Բյուրականում, ա։ Ես 3 օրը մեկ գնում եմ, պարտադիր։ Ժողովուրդ, Խարբերտ, որտեղ ա Խարբերտը։ Շատ հեռույա։ Հեռույա, ցավը տանեմ։ Ես չեմ կարա։ Ես ստեղ ասում եմ, իմ սակի մանկությունն անցել։ Ժողովուրդ, այս տան վրա ստե ամենի երեխեն ստե ինչ որ բաներ արե, իրա ձեռով
ծնողը ուզում է այս զովունիում մնա, հասկանում եք, ես չեմ կարա զաստավիտով ծնողին տանեմ, մեկ էլ զրուշ չի լինելի, մտամ տուն կա, մեկ էլ ճարելենք, չեմ ուչում, ժողովուրդ Ալեքսենս թեմայով չխոսանք, դա մեր հակով չի։ Ես օրայնում հելնում եմ այն փողոցները, որտեղ սաքս ընկերների հետ կանգնած ծայրը, այն ամեն անկյունը գնում, կանգնում եմ, ասում եմ հեսա բալես կգա։ Ժողովուրդ, իմ համար ծանր ազնվությամ։ Ես չգիտեմ, դուք ոնց եք այս ամենը չմտածում, ու մի հատ էլ, արա դուք ղեկավար եք, թե ինչ եք, մի հատ էլ զանգում եք Վահեին, ժողովուրդ գիտեք թե գումարահավաք չեմ արել, այսքան վատ, որ ես պետք է անեի, որտեղ զանգի ասել են հանգարճ չփորձես գումարահավաք անես, տղա ջան, հասկանում եք, չէ ինչի համար չեմ անում գումարահավաք, ու ասել են հանգարճ չբարձրաձայնես, բայց էսի բեսպրիզելությունը, Սա բեսպրիդելությունը, թոտան են ինչ ուզմեն անեն, ինչ չի հետաքսում, ինձ հետաքսում է, որ վաղը միջորը զովվածի ծնողը, ձմրվա կեսին, փողը չտալու պատճառով, դուրսը մնա, այս սա ցավալին, հասկացաք ինձի, սա ցավալին, Ինձի դաժա արգելել են ուազիկը փոխանցեմ, եթե ուզում եք դուք ճիշտ է իմանաք, որ ես հիմա պանիկավատ առաս ֆռում եմ, մի բան եմ ուզում անեմ, չեմ անում ինչ անեմ, շատ բան չեմ կարում արտահայտվեմ, Սոնա ջան, մամային փոխանցի չզանգի, եթերի մեջ եմ, Մի խոսքով, սաղ, էտի մի յան, էտ հարցի ես լուծող եմ, հիմա ժողովուրդ, ով ունի զովունիում բարեկան, որ ապրումա ոտարության մեջ, կարա տուն տրամադրի մեզի, խնդրում եմ, ով ունի բարեկան, որ զովունիում ապրում, ապրե, ու տունը ասենք հիմա դարտակա, գոնե հիմա տեղավորենք ծնողի, Վիտ ջան, տան վարձի խնդիրը, չի տան խնդիրնա, նախ առաջինը, որ 70-ից, ինչա որ պտի ռուս գա մնա ես տան մեջ, 70-ից մեր քույրիկը բարձրելա, սարքելա, սլա, ես կեզ 100,000 տան, մենակ մի հան ինձի, քանի որ իմ երեխեն, ստեղա մեծացես, թե ամ ես փողոցումա մեծացես, հիմա հարցը տան վարձը չի, հարցը ես մարդուն ենք, օգնենք հողամաս, կամ ասենք, եթե ես տունը ծախում են, չեմ մանում, մերկուատ լավ հայց, ենց աղպերներով, կծվեն, ես չեմ, ես կարամ կազմակերպ եմ, իսկան է ուզում, որա ոսո հու բան չի, 120,000-ով ենք, 400 տուն կարենք, 400 զինվորի բան կանենք, Так, Գևորգ Չակմանյան օգնի ես տղան։ Չգիտեմ, ժողովուրդ ջան, ես հարցական եմ, ընկեր, ես ստուպիտ եմ անում, վինդուլցի նման կախելա մոտս մի այլ ձևի, ես ես վիճակին ասենք իմ ուղեղը բան չի մտում թուրքին, թուրքի վրա տուն են ծախում, զովացի ընտանիքին 30,000 ավել աստում են, որ ռուսը չգա նստի, չգիտեմ ես իմ, արա ես ինչ ատիրում մերը հայրենիքում, արա մեղք եք դուք, խելքի եք եք, դուք վարի եք տալի ձեզի, զոմբիներ, դուք մեղք եք, սիրելի հայրենակիցներ, եթեր ես ավարտում եմ, եսի մաքսիմալ տարածեք ես վիջոն, ես վիջոն շատ կարևոր վիջոյա, փող հավակելուս կարևոր է այսօր, մաքսիմալ տարածեք, մետ հասկանանք ինչ կարանք անենք, որ մեկ էլ միամիտ ես մարդու ձերը հանգարս փող էլ չլնի, դրսում չմնա, գոնե իրա երեխեքին նկարի, հետ միատ երկուսի վրա միատ տեղ ունենա, որ կարնա փապը բարձին գլուխը դնի, տակ տեղը լնի, ոչ թե էլ չեմ ուզում շարունակեմ, արա ինչ կեղտ ենք մենք դառնում, տեսա Վիրապ ջան, արա վարի եք իթում ազգ,
Duc zimvorit în ochi, ce cargum. Zovati inșa dacă ce cargum. Tam varză barț nume. Ce gite mi-e sim inci. Hoga masa pe ce ta. Ale terehen zovele, ai cu meter hogi hamar. Mina ke vor inca angela, ai cu meter, kes meteri. Vrea duc etila angaț, et hoga daje, idan ce tera madrum. Idați în ochi, ara duc esiș. Ara esiș zevi kech tot azgek dar dum duc. U duc uzumeg? Uduc uzumeg, vor vaga misiore, inșor mi camavor, inșor mi jamketain, crivta, ha? Duc jocumeg, vor duc zed pavascov, asen stol pavascov, iesel nem, zenke, ksep, ca se mince hamar, vor vaga iesel tunčine, vor vaga imca, insiste, hoarca vorek, tarek, uimca noga pati gaili varzo, mena sticande, indicande, asen arazed bahtic, te kutek duc. Aia e si kutek duc. Ինչ ազգի համար կամ կրիվ, տա որ իմ ծնողը հարգված չի լինելու, հա, իր հողի մեջ։ Դուք հասկանում եք, որ դուք կարա կնես մի արդ, բան անեք, որ սենց սաղ զենքերը կսեն ձեր սխալ պահվասկով։ Քանի որ ծնողը հարգանք չունի, զոհվածի ծնողը հարգանք չունի այսօր, ձեր նմանների պատճառով։ Ու մենք էլ ենք մեղավոր, տղերք, աղջկեքին բան չեմ ասում, տղերք, աղբեներ, մենք ենք մեղավոր, մենք։ Vreți să asem tăgeri că ofca coagas, e că caine că etan că tharță luțeng, ide coagia pe lius deleu, ide coagia padrasga. Să ia țavalin. Am pai mă sunjen. Mi hoscov, jogurt, zer țavă tanem. Sa idog vohpalia. Մեր ազգի համար իրոք ողբալի է։ Մեր ազգի համար ողբալի է, որ զոհվածի ծնողը հարգանք չունի, զոհվածին, զոհվածը հարգանք չունի, մի կտոր հողն ինչ է, ծնողին չեք տրամադրում, արա, որ 100,000 դրամը իր երեխու համար, կամ գերեզմանոցի համար, կամ չգիտեմ, իր առողջության համար դեղ առնի թեկուս խմի։ Դեղ առնի, խմի, դուք հասկանում եք? Երկու տարվա մեջ 1000 հատ հիվանդություն առաջացավ. Ժողովուրդ, ով պատրաստա վաղը միջօրը, պայմանավոր գրվում եք իմ հետ, հայկական համարս գրեք, հայկական համարս եմ ասում, ով ցանկություն ունի, գրեք, զանգեք, պայմանավորվենք օրուժան, մտնենք գյուղապետարան։ Ես մենակսել կետամ ժողովուրդ, պրոստ է, քանի որ ես տակարյուն եմ, կարողա հետևանքները ուրիշ ձև լինի, ես հույսով եմ կոգնեք սխալ բան չեմ անի, որտև շուտ եմ վրտովում, ու կարողա ավել պակաս բաներ թուլտամիձի, դրա համար ես խնդրում եմ, կողս մարդ է լինի, որ ես, ասենք, այն որ ասում կա գաղափար կամ մաղ, չէ, ես մաղն եմ, ես չունեմ գաղափար։ Հասկանում եք, չէ, կողս ելնեք, որ սխալ բան չանեմ, ու այդ գործը միջև վերջ առաջ տանենք, ու ծնողին տրամադրեն, ծնողներին զոհվածների տրամադրեն մի քիչ ուրեմն հողակտոր, որ այս ծնողը վաղը միջօրը ստեղից որ դուրս գա, այս երեխու նկատները տեղը լի դնելու, ոչ թե փողոցի վրա դնի, ամոթ կլինի մեզի, ամոթ կլինի մեզի, հասկանում եք? Ես որոշել եմ, որ օրը տանտերը հանեց, այս վեշերով, նկարներով, վեշը դա ինձ պետք չի, Սաքիս տունիկ եմ տանում, հենց ընդեղ, ես ընդեղ էլ մնալու եմ, որ օրը հանեց։ Մի խոսքով, վարենք էթում, խելքի եկիք, սենց ասեմ, այն տղերքը, ովքեր որ պատրաստ եք, չէ որ համարս գրեք, ես սպասում եմ, որ համարը ես ասեմ, այն տղերքը, ովքեր պատրաստ են, Վաղը միսորը, ուրեմն, կողս ըլնեն, մտմենք գյուղապետարան, մտմենք շատ հանգիս, բացատրմենք մարկային լեզվով, սկզբից, տալիսենք իրան մաքսիմում ժամանակ, մինիմում այսինքն, մինիմալի ժամանակ ենք տալի, որ այդ հարցը առակի մեջ կսեն տեղը, թե չէ մենք մտնել ենք արդեն ուրիշ ձև,
Իմ հայկական համարն է։ Հայաստանում ով կա, թո կապնվի։ Խոսանք, պայմանավորվենք օր ու ժամ։ Մենք չենք կարա թողենք, որ այս նկարները, վաղը միցորը դրսում բորդյուրի վրա հայտնվի։ Մենք չենք կարա ժողովուրդ։ Մենք իրավունք չունենք։ Եթե մենք թույլ տանք, մենք ինքներս ինձի չենք հարգում, լավ իմացեք։ Մենք ինքներս մեզ չենք հարգում։ Այսինքն անթասիպ, անողնաշար, անուղեղ